Ես չգիտեմ ովքեր են այնտեղ հավաքվում եւ աջակցում Փաշինյանին, դրա մարդիկ են, ովքեր աջակցում են եւ աջակցել են եւ աջակցում են Փաշինյանին։ Հիմա եթե Փաշինյանին աս մեր մեծերի ձևակերպումներով մենք կարողանում ենք ընդհանուր առմամբ հանրությունը, մենք փորձում ենք հանրությունը տարանջատել նրանց, ովքեր ազգային եւ ազգայնական մոտեցումներ ունեն, եւ նրանց, ովքեր ապազգային եւ հակապետական մոտեցումներ ունեն, նրանք, ովքեր աջակցում են Փաշինյանին, նրանք նույնպես ապազգային եւ հակապետական մոտեցումներ ունեն։ Այսինքն որ ասում ես, Սևու Սպիտակի բաժանը ակնհայտ է հայ-թուրքի բաժանը։ Չէ, նայեք, տեսեք, դրա ձևակերպումը տվել է մեր մեծերից ներքին, ասել է արտաքին թուրք, ներքին թուրք։ Դրան անդրադարձել է այդում Հայկ Ասատրյանը, որը ասել է թուրքացած հայեր, հա։ Այսինքն ձևակերպումները կան, բայց խնդիրը այդքան դա չէ, խնդիրը նաև որ մինչև մենք ներքին մեր քիքունքի խնդիրը չլուծենք, երբ որ Հայաստանում գերակա կլինի եւ աներկա կլինի ազգայնականությունը եւ հայկականությունը, մենք արտաքին թշնամուիտներ հարցեր չենք կարողանալ լուծել։ Եվ այստեղ նույնպես, ինչպես եւ ասեցի, ցանկացած ապազգայնության եւ հակապետականության նկատմամբ պետք է անհանդուրժողականություն։ Սեթեվեթել չի կարելի։ Չի կարելի ազատության անվան տակ կամ մարդու իրավունքների անվան տակ հանդուրժել ամենաթողությունը։ Չի կարելի հանդուրժել օտարի գործակալներին։ Չի կարելի հանդուրժել այլասերվածությունը եւ սրբապաշտությունը։ Չի կարելի դա հանդուրժել։ Այո, մենք տեսանք դրա հետևանքները եւ դրա հետևանքը, որ մենք ունենք Հայաստանում այս իրավիճակը։ Շատ լավ, վաղ հանրավակն է սպասում, մեծ հանրավակ ձեր գոչը հանրությանը, ձեր աջակիցները կամ ընդհանրապես հայ ժողովրդին, խնդրեմ, ինչու պիտի վաղը ժամը 3-ին 15:00-ին քաղաքացին հայ մարդը գա ազատության հրապարակ, ինչու։ Տեսեք, ես հայ մարդուն, որտեղ հենց հայ մարդուն եւ հայությանը եւ մեր հայրենակիցներին, հայ հայրենակիցներին եւ ոչ միայն ոչ թե նրանց, ովքեր միայն բնակվում են Հայաստանում, բոլոր նրանց, ովքեր մտահոգ են այդ հայրենիքի ապագայի հետ կապված, բոլոր նրանք, ովքեր մտահոգ են մեր ավանդույթների, սովորույթների հետ կապված, բոլոր նրանք, ովքեր մտահոգ են մեր դավանանքի հետ կապված, մեր ընտանիքների հետ կապված, մեր հայկականության հետ կապված, մեր մշակույթի, մեր լեզվի հետ կապված, բոլոր նրանք, ովքեր դրա համար մտահոգ են, ես առաջարկում եմ, խնդրում եմ, հորդորում եմ վաղը գալ հանրահավաքի, որովհետև հանրահավաքում մենք բոլորս առանձին վերցայ բոլորս միասին պայքարելու ենք իմ թվարկած արժեքների համար։ Եթե հանրահավաքում կան ուժեր, հանրահավաքում կան մարդիկ, ովքեր ձեր դուրը չեն գալիս, անգամ ովքեր որոնց դուք պատասխանատու եք տեսնում այս ամեն ինչի համար, ոչինչ, եկեք հանրահավաքի, մենք լուծենք առաջնային խնդիրը, մենք լուծենք եղած իշխանախմբի եւ Նիկոլ Փաշինյանի հեռացման խնդիրը, մյուս փուլում ձեր նախասիրություններով, ձեր մոտեցումներով ընտրեք կամ գնացեք նրանց հետևից, ում որ դուք հավանում եք, ում որ դուք վստահում եք, բայց հիմա եկեք միասին, բոլորս միասին փորձենք ազատվել այս արհավիրքից եւ այս չարքից։